Բարև սիրելի հայրենակիցներ, այսօր արդեն մայիսի 26-ն է, Վրաստանի անկախության օրն է, ինչի առիթով շնորհավորում եմ բոլոր Վրաստանի քաղաքացիներին։ Երկու օրից Հայաստանում Հանրապետության օրն է, բայց ի տարբերություն Վրաստանին, Հայաստանում անկախության մեծ շուկով անկախության օր որպես այդպեսին չի նշվում։ Մայիսի 28-ը ինչը շատ մեծ սխալ է, սրա մասին խոսել եմ, կրկին կխոսեմ։ Մեզ համար ամենակարևոր տոնը պետք է լինի Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության, ինձ համար երկրորդ, երրորդ, չորրորդ իրականում գոյություն էլ չունի։ Մեկ հանրապետություն կա, որը որ ստեղծվել է, վերագտել է իր անկախությունը 1918 թվականի մայիսի 28-ին, եւ այդ օրը պետք է նշի նաեւ հայ ժողովուրդը եւ Հայաստանի պետությունը որպես անկախության միակ եւ ամենակարևոր տոն որպես այն մնացած օրերը արդեն այլ ձևով կարելի է նշել, որ մենք վերագտել ենք, կրկին վերադարձել ենք մեր անկախությանը եւ այդպես շարունակ։ Եվ այդ առումով Վրաստանը սկզբանե շատ ճիշտ է նշում այդ օրը, հույս ունեմ, որ Հայաստանը եւս կամաց կսկսի ավելի մեծ շուկով նշել մայիսի 28-ը։ Անկախությունը ամենակարևոր արժեքն է մեր ժողովուրդների համար, եւ հիմա երբ որ մեր տարածաշրջանում սկսվել է պայքար ինքնիշխանությունները պահելու, պահպանելու, ամրապնդելու, իսկ հակառակ կողմից այդ անկախությունը կլանելու համար, մեզ համար գերագույն արժեք է, որպեսզի մենք կարողանանք պահպանել մեր անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Մնացած հարցերը կարելի ասել, որ երկրորդական են։ Հիմա անցնենք կարևոր հարցերի քննարկմանը, շատ կարևոր հարցեր կա այսօր քննարկելու։ Երեք վիճակի չէի անել հաղորդում, այսօր արդեն բազմաթիվ հարցեր են կուտակվել եւ մենք պետք է այդ բոլոր հարցերին անդրադառնանք, կարևոր հարցեր են դրանք, մինչեւ դա արագ հիշեցնեմ սիրելի հայրենակիցներ լայքերի համար եւ սկսենք միանգամից Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հայտարարությունից։ Գիտենք, Հական Ֆիդանը հիմա այցելելու է Ռուսաստանի Դաշնություն եւ ըստ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության մամլո հաղորդագրության հիմնական հարցը քննարկելու է իրենց համագործակցությունը քննարկելու են Հարավային Կովկասում տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցը, կոնֆլիկտից հետո իրենց հարաբերությունները մեր տարածաշրջանում եւ դրանից բացի Մոսկվան կրկին հիշեցնում է 3+3 ֆորմատի մասին, ասելով, որ դա հիմնական այն ֆորմատն է, որի շուրջ կարող է խաղաղություն հաստատվել եւ Մոսկվան ողջունում է նաեւ հայ-թուրքական կարգավորումը հարաբերությունների։ Այս 3+3-ին երևի մի հատ էլ 3 եթե ավելացվի, այն նոր նորմալ դառնա, այսինքն 3+3+3 Հնդկաստան, Եվրամիություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հակառակ պարագայում այդ 3+3-ը, որը որ այդքան էլ 3+3 չէ, գիտենք Վրաստանը չի մասնակցում, անիմաստ բան է եւ նույնիսկ վնասակար բան է, եւ ես կարծում եմ դա արդեն Հայաստանում շատ-շատերն են հասկացել։ Եվ երբ որ իրենք առաջարկում են 3+3, կարելի ասել 3+3+3 կամ ընդհանրապես մենք չենք մասնակցում այդ ֆորմատին։ Անիմաստ է մասնակցել այդ ֆորմատին, քանի որ որևիցե բան այդտեղ չի կարող որոշվել մեր օգտին, Հայաստանի Հանրապետության օգտին, Վրաստանը չի մասնակցում, քանի որ շատ լավ հասկանում է, որ իր օգտին ոչինչ այդտեղ չի որոշվելու։ Կարևոր է նշել, որ հիմա այսօր արդեն մեկնարկում է Երևանում Երևանյան երկխոսություն այդ ֆորումը, շատ կարևոր ֆորում է, նույնիսկ վարչապետներ են այդ առիթով այցելել Հայաստան, Ռոբերտ Ֆիցոն, Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն է գտնվում Հայաստանում, հետաքրքիր հյուր է, բայց դե ամեն դեպքում, ինչպես նաև Հունգարիայի արտգործնախարարն է գտնվում Հայաստանում, Ֆրանսիայի արտգործնախարարն է գտնվելու Հայաստանում այդ ֆորումի շրջանակներում, ելի մի քանի երկրների արտգործնախարարներ գտնվելու են այդ ֆորումի ժամանակ Հայաստանում, ինչը բնականաբար շատ լավ է եւ շատ կարեւոր է։ Նախկինում տարիներ առաջ ես չեմ հիշում, որ նման ֆորումներ կազմակերպվեին եւ տարբեր երկրների արտգործնախարարներ եւ ղեկավարներ գային եւ մասնակցեին Հայաստանի Հանրապետության կողմից կազմակերպված ֆորումներին։ Սա չափից դուրս կարևոր տենդենց է, ինչը միայն վկայում է այն մասին, որ Հայաստանը սկսել է վարել շատ ակտիվ արտաքին քաղաքականություն, որը մասամբ մեզ բավարարում է, բայց մենք
սպասում ենք բնականաբար էլ ավելին։ Եվ անցնենք միջազգային կարևոր հարցերի քննարկմանը, որոնք որ շատ են, բայց սկսենք դրանք Ադրբեջանից։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երեկ ընդունել է Ուկրաինայի արտգործնախարար Անդրեյ Սիբիգային։ Շատ հետաքրքիր է այս տեղեկությունը այն առումով, որ Ադրբեջանը փաստացի աջակցում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը եւ խոստանում է միշտ օգնել ուկրաինական կողմին, նաև մասնակցել այն քննարկումներին, թե ինչպես է վերականգնվելու Ուկրաինան, ինչպես նաև որոշում է կայացվել հումանիտար օգնություն ուղարկել Ուկրաինա։ Այն ինչ մենք չենք անում, ցավոք սրտի, եւ հստակ այդ ամենը վկայում է այն մասին, որ Ադրբեջանը եւ Իլհամ Ալիևը որոշել է պայքարել իր ինքնիշխանության համար, եւ դա հստակ ցույց է տալիս ռուսներին, որ իրենք պատրաստ են պայքարել իրենց ինքնիշխանության համար։ Ես հույսով եմ, որ նման վճռականություն ունեն Հայաստանի եւ Վրաստանի իշխանությունները, եւ այդ առումով մեզ համար էլ վատ չէ, որ Ադրբեջանը պայքարում է իր ինքնիշխանության համար։ Ես այստեղ պատման չեմ տեսնում, քանի որ դա նաև հնարավորություն է տալիս Հայաստանին եւ Վրաստանին նույնպես պայքարել իր ինքնիշխանության համար։ Հիմա ոմանք կարող են նեղանան, բայց դա է իրականությունը։ Եթե Ադրբեջանը, ասենք, կլանվում է մի երկրի կողմից, դա խնդիրներ է ստեղծում Վրաստանի եւ Հայաստանի համար։ Եթե Վրաստանը կլանվում է, Աստված ոչ չարացե, մի երկրի կողմից, դա խնդիրներ է ստեղծում Հայաստանի եւ Ադրբեջանի համար։ Եթե Հայաստանն է կլանվում որևիցե երկրի կողմից, եթե այդ երկիրը թուրքական չէ, դա խնդիրներ է ստեղծում Ադրբեջանի համար եւ Վրաստանի համար նույնպես։ Միայն թուրքական պետությունների կողմից, Թուրքիայի կողմից Հայաստանի կլանումը կարող է շահ բերել Ադրբեջանին, հակառակը մնացած մասով ես չեմ կարծում, որ Ադրբեջանի շահերից է բխում, որ Հայաստանը դառնա Ռուսաստանի գուբերնիա։ Այսինքն, եթե իրենք հասնեն մեծ հաշվով իրենց նպատակին եւ իրենց անկախությանը սպառնալիք չլինի դրանից, հա, միանշանակ միայն կուրախանան, բայց ես հստակ պատկերացնում եմ, որ երեք երկրների ինքնիշխանության պահպանումը չափազանց կարևոր է բոլոր երկրների համար։ Եվ այդ առումով լավ է, որ Ադրբեջանը խաղում է, բայց շատ վատ է, որ մենք սկսել ենք արդեն շատ ավելի վատ խաղալ։ Խոսքը կոնկրետ Հայաստանի մասին է, իսկ Վրաստանի մասով դերևս շատ ամեն ինչ անորոշ է, հարաբերությունները պետք է կարգավորվեն դաշնակիցների հետ, ինչը հուսամ արագ տեղի կունենա, բայց միայն հույսերով չէ դա էլ բոլորս շատ լավ հասկանում ենք։ Եվ ահա այս կետից առաջարկում եմ խոսել կոնկրետ Ուկրաինայից, հապիստուս հետաքրքիր տեղեկություններ ենք ստանում ռուս-ուկրաինական պատերազմի շուրջ, նաև ողբերգական, Ռուսաստանը 3 հարվածել է դրոններով եւ հրթիռներով ուկրաինական տարբեր քաղաքների, գիտեք երևի այս մասին, 12 զոհ կա այս պահի դրությամբ, բազմաթիվ վիրավորներ կան, շատ կոշտ եւ կոպիտ միջազգային արձագանք է, Ուկրաինան էլ գրոհում է իր դրոններով Ռուսաստանի տարածքների վրա, Ռուսաստանի քաղաքների վրա, բայց հիմնական թիրախը ռազմական օբյեկտներն են, եթե չի ստացվում խոցել ռազմական օբյեկտները, այսինքն եթե իրենց ռադարների եւ այլ միջոցներով փորձում են ողորթել ուկրաինական դրոնները, մեկ-մեկ ստացվում է այնպես, որ դրանք հարվածում են նաեւ քաղաքացիական բնակելի շենքերի, բայց դա արդեն իրենց սխալ կոպի եւ այդ ռադիոէլեկտրոնային պատերազմի սխալ աշխատանքի հետևանք է։ Կարևոր է այստեղ մեկ բան նշել, որ մայիսի 20-ին փաստացի երբ որ Վլադիմիր Պուտինը այցելում էր Կուրսկ, ցույց տալու, որ ինքը հասել է հաջողության Կուրսկում, աննախադեպ մեծ դրոնային հարձակում է եղել այդ ժամանակ Կուրսկի վրա, եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի ուղղաթիռը մեծ խնդիրների առջև է կանգնել, փաստացի Ռուսաստանի ՀՕՊ-ը սկսել է հարվածել այդ անօդաչու թռչող սարքերին, որպեսզի այդ անօդաչու թռչող սարքերը հանկարծ չխոցեն Վլադիմիր Պուտինի ուղղաթիռը։ Մեծ օդային մենամարտ է տեղի ունեցել։ Ես պատկերացնում եմ, թե ինչ հոգեվիճակի մեջ է եղել Վլադիմիր Պուտինը, եւ դա է պատճառը, որ հիմա 3 մայիսի 25-ին 5 օր անց այդպիսի աննախադեպ շատ դաժան հարձակման է ենթարկվել Ուկրաինան։ Կարծում եմ բոլորը հասկանում են դա եւ դա դրա պատասխանն էր։ Փաստացի
կարող էին խոցել ուկրաինացիները Վլադիմիր Պուտինի ուղղաթիռը եւ պատահական չէ, որ 2 օր առաջ Կիրիլը իրենց պատրիարխը կոչ էր արել աղոթել Վլադիմիր Պուտինի համար, երևի հասկացել են, թե ինչի հետ իրենք գործ ունեն, այսինքն Ուկրաինան որևիցե սահմանափակում չունի եւ հնարավորության դեպքում եթե կարողանար խոցել ուղղաթիռը, խոցելու էր, դա շատ հետաքրքիր զարգացում է, բայց վատ իմաստով մեծ սրացում է պատերազմի մասով ռուս-ուկրաինական, դա ավելի է թեժացնում պատերազմը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ եւ ահա այդ ձև է պատասխանում Ռուսաստանի Դաշնությունը, բայց Ռուսաստանի Դաշնության իշխանությունները սկսել են լուրջ ձևով մտահոգվել եւ դրա համար 3 ամբողջ օրվա ընթացքում մի քանի ինքնաթիռներ կառավարական գաղտնի սկսել են թռնել դեպի արևելք Ռուսաստանի խորքը եւ դա ինչ որ վարժանքների է նմանեցվել, որ եթե ինչ որ լուրջ հարձակումներ լինեն, իրենք կարողանան արագ տեղափոխել Ռուսաստանի կառավարության կազմը ավելի ապահով շրջաններ Ռուսաստանի, այսինքն լուրջ նախապատրաստական աշխատանք է տարվում այդ դրոնային հարձակումից հետո Վլադիմիր Պուտինի ուղղաթիռի վրա եւ սա վկայում է այն մասին, որ կրկնեմ պատերազմը ավելի մեծ մասշտաբներ կարող է ստանալ, ինչի մասին մենք խոսում էինք մոտ 10-15 օր առաջ, եթե դուք հիշում եք, այն բանակցություններից առաջ, որոնք որ պետք է տեղի ունենային Ստամբուլում, այն հայտարարությունից հետո, որը որ գիշերով արել էր Վլադիմիր Պուտինը, այսինքն մենք փորձում ենք հիմա այդ շղթան իրար հետ կապելով ընդհանուր պատկեր ստանալ եւ այդ տեղեկությունները, որ ունենք, թե ինչ է տեղի ունեցել մի քանի օր առաջ, դա եւս մեզ հստակ հուշում է, թե ուր է շարժվում իրավիճակը։ Եվ դա է սկսել փաստացի հասկանալ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, կամ եթե ոչ հասկանալ, ասենք արթնացել է աջ ոտի վրա։ Թրամփը հայտարարել է, որ ես միշտ լավ հարաբերություններ եմ ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, բայց նրա հետ ինչ որ մի բան պատահել է։ Նա լրիվ խելքը գցել է, ասում է Թրամփը, անիմաստ սպանում է բազմաթիվ մարդկանց, այդ թվում ոչ միայն զինվորականների։ Իսկ Զելենսկին իր խոսքերով վնաս է հասցնում իր երկրին։ Նրա ամեն ասած հնթիր է ստեղծում եւ դա ինձ դուր չի գալիս։ Ավելի լավ կլինի նա պարզապես դադարեցնի խոսել, դա ի նկատի ունի Թրամփը, բայց Պուտինի մասով նա շատ հստակ է, ասում է, որ Պուտինին այլևս չեմ ճանաչում, անիմաստ տեղը սպանում է մարդկանց եւ ամենակարևորը ինչ է ասել Թրամփը, լավ է որ չեմ մոռացա, ասում է, որ եթե ինքը շարունակի ցանկանալ գրավել ամբողջ Ուկրաինան, իսկ նա ասում է, որ ես կարծում եմ, որ ինքը ցանկանում է գրավել ամբողջ Ուկրաինան, դա կկործանի Ռուսաստանի Դաշնությանը։ Դրա համար ես կոչ եմ անում նրան, որ ինքը վերջ տա այդ պատերազմը։ Հստակ սպառնում է Դոնալդ Թրամփը Վլադիմիր Պուտինին, որ եթե դու փորձես գրավել ամբողջ Ուկրաինան, դա կկործանի քո երկիրը։ Հետաքրքիր ուղերձ է հաղում Դոնալդ Թրամփը, բայց մենք հասկանում ենք, որ իր քաղաքականության, իր հայտարարությունների եւ հետո այդ հայտարարությունները փոխելու պատճառով նրա հայտարարությունների ընդհանուր արժեքը շատ է ընկեցած, չնայած որ այս հայտարարությունները չափից դուրս հետաքրքիր են եւ չափից դուրս կարևոր, բայց իր այդ քաղաքականության պատճառով ինքը իր խոսքերին շատերը արդեն չեն վստահում, պետք է ասեմ, որ եթե ամիսներ առաջ Բայդենը խոսում էր այն մասին, որ ամբողջ Ուկրաինան է ուզում գրավել Ռուսաստանի Դաշնությունը, ինքը այդ կերպ չէր կարծում, ինքը կարծում էր, որ Վլադիմիր Պուտինը ուզում է դադարեցնել պատերազմը, հիմա ասում է, որ չէ, ես ուզում եմ չէ, Պուտինը ուզում է գրավել ամբողջ Ուկրաինան, ասում է, որ ինքը ուղղակի միջնորդ է եւ այդ պատերազմը սկսել են Վլադիմիր Պուտինը, Զելենսկին եւ Բայդենը։ Դե այդ խոսքերը մենք բազմիցս լսել ենք, բայց սա է փաստը եւ սա է այն, ինչ մենք այսօր ունենք։ Այսօր, ինչպես ասացի արդեն, Դոնալդ Թրամփը արթնացել է իր աջ ոտի վրա եւ խոսակցություն է ունեցել նաեւ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ, ինչից հետո որոշում է կայացրել այդ մաքսատուրքերը Եվրամիության նկատմամբ հետաձգել մինչև հուլիսի 7-ը կարծես։ Հա, մեկ ամսից մի փոքր ավել հետաձգում է Դոնալդ Թրամփը այդ մաքսատուրքերը Եվրամիության նկատմամբ եւ այսօր շատ պոզիտիվ են նրա հայտարարությունները դաշնակիցների համար
իսկ վաղը արդեն մենք չգիտենք, թե նոր ինչ հայտարարություններ անելու Դոնալդ Թրամփը, բայց այստեղ կարևոր է նշել, որ Սենատը եւ Կոնգրեսը ընդհանուր առմամբ հոգնել են այդ քաղաքականությունից եւ արդեն վճռականորեն առանց Դոնալդ Թրամփի թույլտվության սկսել են աջակցել այդ պատժամիջոցների նախագծին ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, որով որ գիտեք երկրորդական այդ պատժամիջոցներով 500%-անոց մաքսատուրքեր կարող են սահմանվել այն երկրների նկատմամբ, ովքեր որ գազ ու նավթ են ձեռք բերում Ռուսաստանի Դաշնությունից։ Եվ դրանից բացի Դոնալդ Թրամփը նաև անդրադարձել է Իրանին, ասել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ լավ բանակցություններ են վարել Իրանի հետ եւ արդեն հասել են բավականին լուրջ առաջընթացի այդ բանակցությունների ընթացքում։ Այլ մանրամասներ նա չի հաղորդել, բայց հույս ունենանք, որ իրոք այդպես է։ Վաղը կարող է ուրիշ հայտարարություն անի Դոնալդ Թրամփը, չէ, բայց այս հայտարարությունները իրոք շատ պոզիտիվ են։ Այսօր, ինչպես արդեն ասացի, ինքը արթնացել եւ վերերկացել իր հաճվոտի վրա։ Մերձավոր Արևելքից կարևոր է նշել, որ Էրդողանը հանդիպել է Սիրիայի նոր ղեկավարի հետ, քննարկել են այն հարցը, թե ինչպես կարող են զինաթափել քրդերին, սա շատ կարևոր տեղեկություն է, եւ դրանից բացի քննարկել են, թե ինչպես են հիմնելու թուրքական բազա Սիրիայի տարածքում։ Մենք երևի խոսել ենք այն մասին, որ Իսրայել եւ Թուրքիայի միջև արդեն ռազմական կապ կա եւ այդ կապը նրա համար է ստեղծվել, որ Սիրիայի շուրջ գործողությունների ժամանակ բախում տեղի չունենա Թուրքիայի եւ Իսրայելի միջև, բայց մենք ինչպես տեսնում ենք, Թուրքիան շատ լուրջ ծրագրեր ունի եւ Թուրքիայի ծրագրերի մեջ է մտնում նաեւ ապագայում, ինչու՞ չէ, գրավել նաեւ Իսրայելը։ Ես խելացնոր բաների մասին չեմ խոսում, դա փաստ է, կամաց Թուրքիան ձգտելու է ստեղծել իրենց նախկին կայսրությունը, Օսմանյան կայսրությունը եւ այդ ուղղությամբ բավականին լուրջ աշխատանք է տանում եւ իր համար հիմա ամենամեծ խոչընդոտը այդ ճանապարհի վրա հաստատի Իսրայելն է։ Գազայում պատերազմը շարունակվում է, Իսրայելը շարունակում է մաքրել Գազայի շրջանը Պաղեստինի ահաբեկիչներից, Համասի ներկայացուցիչներից, բայց ինչպես տեսնում ենք, հասարակ ժողովուրդը եւս մեծ խնդիրներ ունենում այդ ռազմական գործողությունների պատճառով եւ աշխարհը սկսում է լարվել Իսրայելի դեմ, հատկապես Եվրամիությունը։ Երեկ էլ Իսպանիայի արտգործնախարարությունն էր հայտարարություն տարածել, որ ամբողջ աշխարհը, քաղաքակիրթ աշխարհը պետք է ճանաչի Պաղեստինի անկախությունը։ Նրանց բացի ասում է, որ մեր նավահանգիստները այլևս չեն սպասարկելու Իսրայելի համար այն նավերը, որոնք որ զենք են փոխադրում դեպի Իսրայել։ Պետք է հասկանալ, թե դա ինչ խնդիրներ է ստեղծում եւ ինչ իրավիճակի կարող է հանգեցնել Իսրայելի համար, քանի որ Եվրամիությունը եւ Եվրամիության առաջատար երկրները Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, ինչպես նաեւ Կանադան է շատ ակտիվ այդ գործում եւ տեսնում ենք, որ Իսպանիան եւս շատ է ակտիվանում այս գործի մեջ, սկսում են հստակ Իսրայելի գործողությունների դեմ արտահայտվել։ Մեկ հետաքրքիր տեղեկություն եւս, որը որ վերաբերվում է արդեն Հայաստանին եւ Իրանին, Իրանը առաջարկել է իր հարևան երկրներին, այդ թվում նաեւ Հայաստանին, կազմակերպություններ գրանցել եւ առանձին նավահանգիստ բանալ Իրանի Բենդեր Աբբաս նավահանգստում, շատ կարևոր է սա։ Պետք է ավելի լավ հասկանալ, թե ինչի նկատի ունի Իրանը, բայց եթե մենք առանձին նավահանգիստ ունենանք հայկական Իրանում, դա չափազանց կարևոր կլինի մեզ համար, դա մեծ թռիչքաձև զարգացում կարող է ապահովել Հայաստանի Հանրապետության համար։ Դա Հայաստանի, ես որքան հասկանում այդ կազմակերպությունը, եթե այդպիսի կազմակերպություն գրանցվի եւ հնարավոր է նաեւ ենթակառուցված անհրաժեշտ լինի ու այդ ժամանակ Հայաստանը ավելի մեծ հնարավորություններ կստանա Բենդեր Աբբաս նավահանգստից, առանձին մաս կունենա այդ նավահանգստի մեջ եւ առանձին եւ դրա միջոցով ավելի մեծ եւ կարևոր բեռնափոխադրումներ կկարողանա իրականացնել Հայաստանի Հանրապետությունը։ Ահա այս առումով պետք է շատ լուրջ զբաղվել եւ շատ լուրջ ձևով հետաքրքրվել, քանի որ իրոք շատ լավ եւ կարևոր առաջարկ է մեզ համար։
Այս պայդրությամբ այսքանը սիրելի հայրենակիցներ հիշեցնում կրկին լայքերի համար բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե մինչև հիմա չեք բաժանորդագրվել, ցտեսություն, կհանդիպենք։